Շնորհավորում եմ Հայաստանի եզդիական համայնքին նոր տարվա Մալաքեթ Հաուսի տոնի առիթով, ասել է Նիկոլ Փաշինյանը, դիմելով եզդիական համայնքին։ Նա հիշեցրել է, որ Հայաստանում ամենամեծ ազգային փոքրամասնությունը եզդիական համայնքն է։ Ինձ համար չկան տարբեր ազգությունների ներկայացուցիչներ, ինձ համար Հայաստանի Հանրապետության քաղաքացին Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, այն ըմբռնմամբ, որ մենք մեծագույն եւ ծայրահեղ հարգանք ունենք յուրաքանչյուրի թե կրոնական, թե ազգային, թե անհատական պատկերացումների եւ զգացողությունների նկատմամբ։ Ինձ հուշեցին, որ ես Հայաստանի առաջին ղեկավարն եմ, որ այս ձևաչափով հանդիպում է Հայաստանի եզդիական համայնքի ներկայացուցիչների հետ եւ այս ձևաչափով շնորհավորում է Հայաստանի Հանրապետության եզդիական համայնքի եզդիական նոր տարվա առիթով։ Սա իսկապես կարևոր եւ դարակազմիկ իրադարձություն է։ Մենք այս այցը շատ երկար ենք պատրաստել, որովհետեւ ես հիշում եմ, երբ ժամանակներ առաջ մեր գործընկեր ազգային ժողովի պատգամավոր Ռուստամ Բաքոյանի հետ մենք քննարկում էինք, որպես խնդիր էինք ձևակերպում եւ դրա լուծման կարեւորությունն էինք արձանագրում, որ մենք իրար հետ կողք կողքի նույն երկրում ապրում ենք, բայց ես օրինակ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ համոզված եմ Հայաստանի բազմաթիվ բնակիչներ շատ մեծ պատկերացում չունեն եզդի ժողովրդի ավանդույթների, նրանց տոնակատարությունների, արարողությունների մասին եւ սա իհարկե խնդիր է, որը պետք է լուծվեր։ Եվ ես ուրախ եմ, որ մենք այսօր մի նոր ավանդույթի սկիզբ ենք դնում, երբ այս հաղորդակցությունը, այս համակեցությունը, այս քաղաքացիությունը, որով մենք կապված ենք, նոր արտահայտություններ է ստանում եւ մենք հասկանում ենք, որ ավելի ու ավելի լավ պիտի ճանաչենք իրար եւ չճանաչելը արդեն ինքնին խնդիր է։ Ես ուզում եմ մի հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել, որը ըստ էության այսօրվա իմ հիմնական ուղերձն է լինելու այս ձևաչափով, որովհետև ես տոնի առիթով արդեն իսկ պաշտոնական ուղերձ հղել եմ նրանք, ովքեր արդեն ծանոթ են, լավ, ովքեր ծանոթ չեն, կարողանան ծանոթանալ, բայց ես ուզում եմ մի հանգամանքի վրա ուշադրություն հրավիրել, որպես այսօրվա մեր հանդիպման հիմնական ուղերձ։ Ես եւ դուք, ես նկատի ունեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ որպես եւ ձեզ նույնպես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Մենք տարբեր դավանանքների, տարբեր ազգությունների, տարբեր ազգերի ներկայացուցիչներ ենք, բայց մենք նույն ժողովրդի ներկայացուցիչն ենք, որովհետև ընդ որում ես այստեղ խոսում եմ իրավական կոռեկտության տրամաբանությամբ, որովհետև Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում պատկանում է ժողովրդին, ովքեր են ժողովուրդը, ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, ժողովուրդը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ամբողջությունն է։ Այս է պատճառը, որ մենք մեր ուղերձներում հենց այդ տերմինաբանությունն ենք օգտագործում։